Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Վենետիկի հանձնաժողովի նախագահ Կլեր Բազիմալորին։ Վարչապետն ասել է, որ կառավարության առաջնահերթություններից է շարունակում մնալ դատական համակարգի բարեփոխումը։ Կլեր Բազիմալորին նշել է, որ Վենետիկի հանձնաժողովն իր գործիքակազմով կաջակցի Հայաստանին այդ գործընթացում։ Հանդիպման արծարծվել են սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի և Վենետիկի հանձնաժողովի միջև համագործակցության առնչվող հարցեր։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ կառավարությունը վճռական է բարեփոխումների օրակարգը կյանքի կոչելու հարցում և կարևորում է Եվրոպայի խորհրդի և եվրոպական կառույցների օժանդակությունը։ Պաշտոնական այցով Հայաստանը ժամանել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Հունիսի 9-ին նախատեսված են Լավրովի բանակցությունները Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Լավրովը կհանդիպի նաև Հայաստանի վարչապետի և Հանրապետության նախագահի հետ։ Հունիսի 10-ին Ռուսաստանի արտգործնախարարը կմասնակցի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտգործնախարարների խորհրդի նիստին, որի մասնակիցները կամփոփեն ՀԱՊԿ շրջանակում բազմակողմ համագործակցության արդյունքները, կքննարկեն հետագա համագործակցության հեռանկարները։ Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովն ու Մևլութ Չավուշօղլուն Անկարայում քննարկել են Հայաստան-Ադրբեջան և Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցը։ Թուրքիայի արտգործնախարարը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանին այս հարցերում աջակցության համար։ Չավուշօղլուն ասել է, որ ըստ Անկարայի խաղաղության համապարփակ համաձայնագրի ստորագրումը հատկապես Հայաստանի և Ադրբեջանի միջև կարևոր է տարածաշրջանում կայունության պահպանման համար։ Սերգեյ Լավրովն իր հերթին ասել է, որ 3+3 ձևաչափով հաջորդ հանդիպումը նախատեսվում է և տեղի կունենա մոտ ապագայում։ Ազգային ժողովի Հայաստան և Պատիվունեմ խմբակցությունների պատգամավորները բողոքի ակցիա են իրականացրել Մարիոթ Արմենիա հյուրանոցի դիմաց, որտեղ դատական բարեփոխումներին վերաբերող միջոցառում էր տեղի ունեցել։ Պատիվունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանն ասել է, որ միջոցառմանը մասնակցել են նաև միջազգային կառույցների ներկայացուցիչներ, սակայն ընդդիմադիր խմբակցությունների անդամները հրավիրված չեն եղել։ Հատկանշական է այն փաստը, որ ընդդիմադիր պատգամավորներից որևէ մեկը հրավիրված չէ, և մենք մեր գործընկերների հետ ցանկություն հայտնեցինք մասնակցել և ներկայացնել իրական իրավիճակը դատական իշխանության Հայաստանը։ Ուսել քաղաքական հայացքների համար բանտարկված անձանցից, որոնց թիվը արդեն տասնյակների է հասնում, ուսել ոստիկանական բռնություններից և դրա վերաբերյալ դատական իշխանության լռությունից, և այսպես շարունակ։ Երևի խնդիրը կայանում է նրանում, որ սահմանադրական դատարանի աշխատակիցները, ովքեր որ կազմակերպիչներ ես միջոցառման, ԵԽԽՎ զեկույցներ չեն կարդում, Արարատ Միրզոյանին չեն լսում, տեղյակ չեն, որ մենք ժողովրդավարության բաստիոնն ենք, երկրագնդի ամենաժողովրդավար երկիրն ենք, և այլն, և այլն, և պատգամավորների մասնակցությունը տվյալ միջոցառմանը ընդդիմադիր պատգամավորների արգելված է, այսպես ձևակերպենք։ Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանն էլ ասել է, որ ընդդիմադիր պատգամավորներին չեն հրավիրել, քանի որ վախենում են իշխանությունը կորցնելուց, քանի որ դա նրանց միակ ունեցած բանն է։ Դե վախենում են իշխանության կորստից, իրենց ամենամեծ ունեցվածքը այդ իշխանությունն է, որը ատամներով ու ամեն գնով պահում են և նույնիսկ հայրենիքի տալու գնով, և վախենում են դրա կորստից։ Ես ամենակարևոր շեշտադրումը, որ ցանկանում եմ անել, այն է, որ այս մարդիկ սեփականաշնորել են շատ կարևոր հասկացություններ՝ ժողովրդավարություն, մարդու իրավունքների պաշտպանություն, իրենց դիրքավորել են իբրև այդ արժեքների կրողներ, մինչդեռ իրենք այդ արժեքների ամենամեծ դավաճաններն են։ Ժողովրդավարության համար, ժողովրդավարության պաշտպան լինելու համար պետք է ամեն օր գոռալ ժողովրդավարություն, որ դու ժողովրդավարության բաստիոն ես, ժողովրդավար լինելու համար պետք է պաշտպանել մարդկանց իրավունքները, մարդու ամենակարևոր իրավունքը կյանքի իրավունքն է, այդ իրավունքը պետք է պաշտպանված լինել։ Չկա ժողովրդավարություն, եթե դու չունես պետականություն, չկան մարդու իրավունքներ, եթե չկա պետություն, որը կարողանում է պաշտպանել այդ մարդու իրավունքները։ Այսինքն, այս մարդիկ ոչ միայն կապ չունեն ժողովրդավարության ու մարդու իրավունքների հետ, այլ ամենամեծ վտանգն են այս երկու արժեքների հասկացությունների համար ընդհանրապես։ Ավելի ուշ պատգամավորներ Քրիստինե Վարդանյանը, Ասպրամ Կրպեյանը և Աննա Մկրտչյանը գնացել են առողջապահության նախարարություն մտել նախարար Անահիտ Ավանեսյանի աշխատասենյակ, ամոթանք տվել նրան և ասել, որ նա պատասխանատվություն է կրում ոստիկանների կողմից քաղաքացիներին պատճառված մարմնական վնասվածքների համար։ Հիշեցնենք, որ 3 Անահիտ Ավանեսյանը հայտարարել էր, թե շատ գոհ է ընդդիմության ցույցերի ժամանակ ոստիկանների աշխատանքից և երբեմն զարմանում է, որ նրանք այդքան ամուր նյարդեր ունեն։ Դուք իրավունք չունեք, չէ, ամենայն, այո, իրավունք ունեք, չէ, չէ, մատով մի խոսեք, չէ, շատ շնորհակալություն։ Համեցեք, էստեղ խոսենք, ներողություն, ներողություն, դուք հերիք չի, այսքանից հետո։
Am avut un anumit zeu pocare, cel care a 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 avut un anumit zeu pocare, Եվ իրենց հարազատների, այո։ Տեսել եք հարազատների։ Չէ, վերջացրինք։ Ձեր վերջը դեռ։ Դուք ինչ-որ գոհունակությունն եք հայտնում։ Դրա համար են ձեզ պաշտոնի նշանը։ Իհարկե։ Էլ ինչի համար են։ Պաշտոնի համար չէ։ Արյունոտ։ Ասում եք գնացել եք, տեսել եք հիմնարկում ինչպես են գլուխները ջարդած պարկած, հաջորդ օր ազգային ժողով ոստիկանության պինդ նյարդերից եք խոսում։ Դրա համար են ձեզ պաշտոնը վստահել։ Իհարկե, այո։ Աշխատացել եք արժի։ Դավաճան Նիկոլի հետ աշխատել էսքան լավ, հա? Մենք գնում ենք Դավաճան Նիկոլ Հայաստանը ծախող Նիկոլի հետ աշխատել էսքան լավ։ Այո։ Լոս Անջելեսում տապալվել է տեղի հայ համայնքի հետ Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի հանդիպումը։ Ամերիկահայերը Զարեհ Դավաճան վանկարկումներով են դիմավորել նրան։ Հանդիպումը կազմակերպողը փորձել է հանդարտեցնել իրավիճակը, սակայն հայ համայնքի ներկայացուցիչները շարունակել են ամոթանք տալ Զարեհ Սինանյանին։ Վերջինս ստիպված լքել է դահլիճը, որտեղ քաշքշուկ է ստեղծվել։ Ղարաբաղ Տելեկոմ բջջային օպերատորը հերքել է մամուլում շրջանառվող տեղեկությունները, թե ընկերությունն Արցախում դադարեցնելու է ծառայությունները։ Դա ապատեղեկատվություն է։ Ղարաբաղ Տելեկոմը չի լուծարվում եւ տեղեկությունը, թե դադարեցնում է ծառայությունները, չեն համապատասխանում իրականությանը։ Նյուզ.am-ի հետ զրույցում հայտնել են ընկերության մարքեթինգի բաժնից։ Մահացել է Երևանի պետական համալսարանի նախկին ռեկտոր Արամ Սիմոնյանը։ Նա պատմագետ էր, հրապարակախոս, Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործիչ։ Սիմոնյանը 2006-ին եղել է Երևանի պետական համալսարանի ռեկտոր եւ հրաժարական է ներկայացրել 2019 թվականի մայիսի 23-ին։ Սիմոնյանը 85 գիտական աշխատանք է հեղինակել, որոնցից 4-ը մենագրություն։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է եւ կազմել 430 դրամ 79 լումա։ Եվրոյի փոխարժեքն այսօր նույնպես նվազել է եւ կազմել 461 դրամ 63 լումա, ռուսական ռուբլու փոխարժեքն աճել է կազմելով 7 դրամ 17 լումա։ Հայաստանում հունիսի 9-ին շրջաններից գալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 9-ից 11-ը աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Մայրաքաղաքում վաղագիշերը եւ երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Գիշերը կլինի 18-ից 20, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն։